նստալ այն համով ջուր պատմական աղբյուրից։ Դարձունները կրկնվում է։ Հիմա էլ գնացել են Տաուշն են ականաձերծում, Տաուշն են զինաթափում, ժողովրդին ընդդեղից հանում, որ թողնի ժողովրդին անպաշտպան, թուրքի զինվորի մոտ, ասում է, ծառեր կտնգենք, որ կիրանցի երեխաները թուրք զինվորից չվախենան։ Ծառերը տալ քո երեխեքի դեմը տնգի։ Բայց քո ընտանիքը, բանա, պետական պահպանության օբյեկտ է։ Դե ծառերը տնգի ընտանիքիդ կողքը, այդ թիկնապահներից էդ հրաժարվի, դու ինքդ քո թիկանի թիկնապահ ունես, պարոն վարչապետ Կոչեցյան։ Պետական պահպանության ծառայությունում հիմա քանի մարդ է աշխատում, ծառայում։ Ես կարծում եմ դրանք հարուներով կլնեն, առնվազն 500 հոգի կլնեն։ Դե 500-ը Բարդի, Եղևնի, Սակուրը։ Շարի կողքերը, ասենք 2 հատ ծառ բռնի ձեռը, տանկի։ Մանարի, դա թոլիկ քո ախրանան։ Կանես տես բան։ Բայց եթե դու քո պաշտպանությամբ, քո կեղտոտ փնթի մարմնի պաշտպանությամբ այդքան միլիոններով փող ես ծախսում, այդքան մարդ ես պահում, այդքան զինված մեքենաներով, կիրանցի երեխեքի պաշտպանությամբ, դու ո՞նց ես ծառերով զբաղվում։ Ծառերը պիտի պաշտպանեն այդ երեխեքին, ու դու դա համարում ես պետության ղեկավարի դիրքորոշում։ Բա ո՞նց ես դու մտածում, չեմ ասում, համաձայնում, բանակցում, որ պիտի սահմանը անցնի գյուղի միջով։ Դու համաձայնես, որ քո կառավարական ամառանոցի միջով հիմա սահման անցնի, ու կեսը լինեն ադրբեջանցիներ, կեսը Չալոն ու դու, մեկ է կնիկդ, համաձայնես դրան։ Բա դու այդ ժողովրդի ծառայողն ես, չէ՞։ Բա եթե դու այդ ժողովրդին ինենց ես ծառայում, որ նրան դնում ես անվտանգային այդ մարտահրավերների մեջ, դու ո՞նց ես քո անվտանգության մասին մտածում։ Բա չես մտածում, որ այդ ժողովուրդը, որին դու դրել ես այդ վիճակի մեջ, պիտի գա քո անվտանգությունով անձամբ զբաղվի։ Դեսա գալիս է։ Բա եթե դու 120,000 արցախցու իր ստեղծած ամբողջ հարստությունը, տարիների ստեղծածը, իր հարազատների գերեզմանը, իր աղոթած եկեղեցին, իր ստեղծած ճանապարհները, գործարանները, ջրագծերը, ամեն ինչը ձեռից առ տվել ես ադրբեջանցուն, եկել ես նստել ես, բայց չես մտածում, որ դրանք քո հետևից գալու են։ Ինչքան էլ ուզում ա ինչով պետք է սպառնաս, 120,000 տեղանոց բանտ ունես դու այս երկրում, բայց չես մտածում, որ այդ մարդիկ գալու են քո հետևից։ Բայց այն մարդը, ով որ գնացել ցավակ հաշե, երեխայա ունեցել, իր ամբողջ ջանքերը ներդրել այդ երեխու մեծացնելու, դաստիարակության, կրթության վրա, 6 տարել ես կոչ ես արել, որ այդ երեխեն ինքը գնացել է ռազմաճակատում, զոհվել է քո կոչով, հիմա դու ասում ես, գիտես ինչ, ընդեղ որտեղ որ դու զոհվել ես իմ կոչով, 91 թվականից Ադրբեջանը, բա տես մարդ է խափում, տես խափողը, բա չի մտածում, որ այդ զոհվածի հայրը, մայրը, հոպարը, քերին, աղբերը, հրողբերը, հրողբոր տղան, քերու տղան, մորքուրի տղան գալու են քո հետևից։ Նրանք ուրիշ հետևից չեն տալու, որովհետև իրանք մինչև այդ գիտեին, այդ որը 90 տվից զովածներից սկսած, իրանք գիտեն իրանց հայրենիքն են պաշտպանել, իրանք գիտեն իրանց զավակը, իրանց հարազատը, իրա կյանքը իր հայրենիքին է տվել։ Դու ինչ ես ասում, դասպես դա Ադրբեջանը, ո՞նց է Ադրբեջանը, բա որ Ադրբեջանը հազարից ավել զովածի մասում կեսոնը դե ի՞նչ գործ ունի, այդ մարդիկ իրանց